ընդդիմության ընտրել եմ, փող չեմ վեկալը։ Ես ոչ փող լսել եմ, ոչ տեսել եմ։ Նման բան չեմ լսել, որ վերցրած լինի։ Ոչ մեկն էլ գումար չի վերցրել։ Ես ասում եմ ճիշտ է ասում։ Ես հասկացա, չունեմ ինչ ասել։ Հա, սա ճիշտ է։ Այսօր կառավարության նիստի ժամանակ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը ուշագրավ հայտարարություն է արել լրագրողների հետ զրույցում։ Ասել է ԿՊ-ն ստացել է 100% օրգանիկ քվե, իսկ մյուս ուժերը 100% ընտրակաշառքով քվե։ Առանց փողի ընդդիմությանը օգտին ոչ ոք չի քվեարկել։ Դուք եք այդ կարծիքին։ Չէ, այդքան էլ չէ, բայց չգիտեմ։ Ճիշտն ասած չեմ Դուք ում օգտին եք ներողություն, եթե կարելի իմանալ։ Բայց ամեն դեպքում ընդդիմությունը քաղաքացին ով գնացել է ընտրել է ընդդիմությանը, փող է վերցրել, ըստ ձեզ։ Չեմ լսել նման դեպք, որ հաստատուն ասեմ։ Նման բան չեմ լսել, որ վերցրած լինի։ Եթե այդպիսի բան տեղյակ չեմ, ոնց ինչպես ասեմ։ Տեղյակ չեմ նման բանի, որ որևէ մեկը վերցրել։ Ես չգիտեմ։ Ես տեղյակ չեմ, ինչ իմանամ։ Օրինակ դուք հեռուստացույցով լսել եմ, այդքան մի բան, էլ ուրիշ բան չեմ։ Օրինակ ձեր շրջապատում կան մարդիկ, որոնք ընդդիմությանն են քվեարկել, բայց կաշառք չեն Չգիտեմ, վերցրել։ չեմ հարցրել ինչ որ ճիշտն է իրանց։ Ահա։ Չեմ կարող պատասխանել այդ հարցին, կներեք իհարկե գնամ։ Ինչ պատասխանեմ, մի նեղացեք։ Իսկ օրինակ հետաքրքիր դուք ում օգտին եք քվեարկել, իշխանության թե ընդդիմության։ Չեմ ընդհանրապես չեմ գնացել։ Ես Նիկոլի կարծիքին եմ, Նիկոլի հետ համակրում եմ իրան։ Այսինքն ովքեր որ ընդդիմության ընտրել են, կաշառք են վերցրել։ Ես չգիտեմ դա, բայց ուզում եմ ասեմ, դրանում չեմ մանում, չեմ էլ կասկածում, որ ինչ որ կաշառք կարող է լինի, ինչ որ մի բան, չեմ լսել, չեմ իմանում։ Դուք եք այդ կարծիքին, որ նրանք ովքեր ընդդիմությանն են ընտրել, փող են վերցրել հաստատ։ Այստեղ ոչի բանի ականատես չեմ եղել, որ ընդդիմության ներկայացուցիչները փող վերցնեն։ Կամ ընդդիմության ներկայացուցիչ քաղաքացիներին փող տան, որ գնան իրենց ընտրել։ Հետաքրքիր դուք ում եք ընտրել, իշխանությանը թե ընդդիմությանը։ Ընդդիմությանը։ Ձեզ փող տվել են դրա համար։ Դուք ձեր կամքով եք գնացել եւ ընտրել։ Ես գիտակից հայ եմ։ Գնացել եմ հայերին եմ ընտրել։ Վարչապետի այս հայտարարությունը ձեզ մոտ օրինակ որ ընթերցեցի չնեղսրտեցիք, որ ասում են որ օրինակ այօնակ դուք որպես քաղաքացի ինքնակամ գնացել եք ընդդիմությանը ձայն եք տվել, բայց ասում են որ օրինակ ձեր նման քաղաքացին ընտրակաշառք է վերցրել։ Դե ես ո՞նց կարայի գնայի։ Ես ինքս ազգացել կարված տղա եմ։ Ես ոնց կարամ գնամ, փող վերցնեմ, գնամ ընտրություն անեմ։ Ես ընտրել եմ Խեղճի խայթի։ Եվ ձեր ձայնը տվել են ընդդիմությանը։ Այո։ Ո՞ր քաղաքական ուժի, եթե գաղտնիք չէ։ Սամվել Կարապետյան։ Ձեզ հաստատ փող չեն առաջարկել։ Դուք կրկնում եք ձեր հարցը երրորդ անգամ։ Վարչապետն է պնդել, ես դրա համար ուզում եմ Բայց դուք քաղաքացիների։ վարչապետի խոսքերից ինչու՞ համար եք երրորդ անգամ կրկնում։ Ուղղակի ինքը պնդում է, ով գնացել է, փող է վերցրել։ Իմի ես կրկնում եմ։ Ես ոչ փող լսել եմ, ոչ տեսել եմ։ Ես գնացել եմ մաքուր քաղաքացիական արդար հայկական ձայնս տվել եմ ընդդիմության։ Դուք եք այդ կարծիքին, ով ընդդիմությանը ձայն է տվել, փող է վերցրել։ Չէ, ոչ մեկն էլ գումար չի վերցրել։ Դուք հետաքրքիր ում եք ձեր ձայնը տվել, եթե գաղտնիք չեմ եք, ընտրություններն ավարտվել են։ Իշխանությանը թե Կարապետյանին ենք տվել։ Սամվել Կարապետյանին եք ձեր ձայնը։ Օրինակ փող տվել են, որ դուք գնաք Սամվել Կարապետյան։ Ազնվությամբ։ Վարչապետն ասում է, ով ձայն է տվել, փող է վերցրել։ Դա բան չի ասում, դες բան չկա։ Չի կարելի։ Ես ոչ գիտեմ, ոչ էլ կարամ ասեմ։ Դուք իշխանությանն եք ընտրել, թե ընդդիմությանը։ Չեմ ասի։ Ինչ գործ դա։ Ես вообще Եթե տա քվեարկություն, ձեր ինչ գործ։ Դուք կիսում եք այս կարծիքը։ Այո։ Այսինքն ընդդիմությունը, ով գնացել է ընդդիմությանը, ընտրել է փող է վերցրել։ Ոչ չէ, բայց կաշառքով շատ բաներ են ընտրել։ Ընդդիմությունից շատ մարդիկ են կաշառքով գնացել ընտրության։ Այդ կարծիքն եք։ Իսկ դուք ում եք ընտրել հետաքրքիր է իմանալ։ Նիկոլ Փաշինյանը։ Ընդդիմության ընտրել եմ, փող չեմ վեկալը։ Մենք չենք վերցրել։ Բայց ընդդիմությանն ենք ընտրել։ Իհարկե ուզում փող տային չվերցրին։ Ո՞վ։ Նիկոլը։ Տեղեկություն չունեմ, ոչ է վերցրել է, ոչ է։ Ես ես միայն մի բան կարող եմ ասել։ Արդեն թոշակառու մարդ եմ, բայց երբեք քաղաքականության մեջ չեմ մտել, որպեսզի քննարկեմ այս մեկն է լավ թե այն մեկը, ասեմ ավելին։ Ինձ համար կարևորը իմ Հայաստանն է ու իմ հայ ազգը, թե ով ում ինչ ոնց բառերով է բնութագրում, դրանից ես միայն ամաչում եմ։ Միայն այսպես կարող եմ ասել։ Ես ինքս ընտրել եմ, չեմ ուզում ասեմ ում եւ երբևէ քննարկման թեմա չեմ դարձնի, թե ով ում ընտրեց եւ ինչու եւ քանի տոկոսով։ Չեմ զբաղվում քաղաքականությամբ։ Մասնակցել եք ընտրություններին։ Մասնակցել եմ։ Հետաքրքիր է, իշխանությանը թե ընդդիմությանն եք ձայն տվել։ Ոչ իշխանությանը, ոչ ընդդիմությանը։ Բայց գնացել եք, անվավեր եք ճանաչել թերթիկը։ Չէ, ընդդիմություն չեմ կարող ասել, Գուրգեն Սիմոնյանի օգտին եմ քվեարկել։
Շնորհակալություն։ Օրինակ ինքը Գուրգեն Սիմոնյանի օգտին որ քվեարկել եք օրինակի համար, փողով եք քվեարկել։ Ոչ։ Ձեր կամքով եք գնացել եւ իրեն քվեարկել։ Ընտրել եմ նոր ուժ։ Կիսում եք վարչապետային կարծիքը, որ ընդդիմության օգտին ոչ ոք չի քվեարկել առանց փողի։ Օրինակ ձեր շրջապատում գիտեք մարդկանց, որ օրինակ գնացել են եւ ընդդիմության օգտին են քվեարկել։ Կլինեն, այո։ Իսկ լսել եք, որ իրանք հատուկ իրենց փող են տվել, որ իրան գնան քվեարկեն։ Լսել եմ նման խոսակցություն։ Ճիշտն ասած, որ կաշառքը բաժանվել է, դա հաստատ գիտեմ, որովհետև մեզ են առաջարկել, իհարկե մենք հրաժարվել ենք։ Ինչ կարող եմ ասել։ Որ ուժի կողմից է ձեզ առաջարկվել, հետաքրքիր է իմանալ։ Սամվել Կարապետյան։ Եվ չէ, միանշանակ ես դեմ եմ։ Յուրաքանչյուր անձ ինքը պետք է տնօրինի իր ձայնը, մտեղ ու մեջ ընտրությունը ինքը պետք է անի։ Բարձ է, իսկ դուք ի վերջո չվերցեցիք կաշառքը, բայց որ ընդդիմության թե իշխանության օգտին քվեարկեցիք։ Ես կներեք, բայց իշխանությանն են մեր քվեարկել, քանի որ ինձ թվում է ով էլ գա մենք նույնն ենք լինելու, ավելի լավ է Փաշինյանը, քան թե կներեք իհարկե Ռոբերտ Քոչարյան կամ մնացած բոլոր մարդիկ։ Դա իմ կարծիքն է։ Իմ չէ, համաձայն չեմ։ Դուք հետաքրքիր է իշխանության օգտին թե ընդդիմության օգտին եք ձեր ձայնը տվել։ Ընդդիմության։ Ձեզ փող տվել են։ Չէ, ես հանգիստ քվեարկել եմ։ Առանց որևէ փողի, որևէ շահագրգռվածության գնացել եք ձեր ձայնը տվել եք ընդդիմությանը։ Այո։ Վարչապետի այս կարծիքի մասին ինչ կարող եք ասել, այս հայտարարության մասին, որ նման պնդում է արել։ Դե մանիպուլյացիա է ինձ թվում։ Դուք կիսում եք այս տեսակետը, որ նրանք, ովքեր գնացել են ընդդիմության օգտին ձայն են տվել, փողով են գնացել ձայն։ Այո։ Ես ասում եմ ճիշտ է ասում։ Ես հասկացա, չեմ ինչ է ասել։ Հա, սա ճիշտ է։ Բայց մի րոպե, ասեմ, մի ճիշտ է, մի տունքը քանդի, ոնց ասեմ ճիշտ է։ Հա։ Ընդդիմության օգտին ով քվեարկել է։ Ընդդիմությունը որն է, այն Ծառուկյանը, Քոչարյանը, իսկ ինքը իշխանությունն է։ Ահա։ Մենք ձեզ համար որն է լավ։ Թուրքեր գան, թե մենք հայավաճ մնանք։ Դուք մասնակցել եք քվեարկության։ Չէ, ես Ղարաբաղից եմ։ Իրավունք չեք ունեցել։ Իսկ կիսում եք այն տեսակետը, որ ընդդիմության օգտին ով գնաց է քվեարկելա, փող ա վերցրել։ Այ զուր ասում, բոլորն է տալիս են վերցնում են, թե Փաշինյանը, թե մյուսը։ Ես ճիշտ խոսողի փափաղը ծորանից։ Հասկացար ինձ։ Դե մնացած դու գիտես։ Եկեք տեսակետներ չկիսենք, այսօր սպասենք մինչև հաշվարկի ավարտ։